là, on est inscrit comme c'est en Suisse. On habite à Jean, Goulain, Chaparello. Այո, աշխատանք կատարում ենք, կարծիքով դա ընդհանուր ժամանակի հարց է։ Մի քիչ էլ ավելի լավ արդյունքներ, եթե մենք ցույց տանք թիմը։ Ժամանակի հարց է, թե ֆուտբոլ հասերները ուղղակի մի քիչ մանավանդավականյան հաջողություններից հետո։ Չէ, չեմ կարծում, կարելի է կապել, չէ, դժվար թե ինչ-որ հանդիսատեսը կապի այդ երկուությունը, այն ժամանակ, երբ որ հանդիսատեսը մեր հավաքանը հաջող ելույթներ էր ունենում, կրկին մարզադաշտերը այդքան լիքը չէին, չնայած իմ կարծիքով հիմա այս տնարարության մակարդակը բարձրացել է։ Նրանց 6-ը թիմ, ինքները տեսնում եք, 5-ը թիմը պայքարում է մրցանակային տեղերի համար, իսկ Արարատը նվեր չէ։ Շատ բարդ է, շատ թե ֆուտբոլիստի համար, թե մարզչական շտաբի համար, յուրաքանչյուր խաղ դերբի։ Հիմա արդեն 2 ճակատով լավ պայքարում եք, թե գավաթում, թե առաջնությունում, ոնց եք պատրաստվել այդ բալանսը տալ թիմի, որ երկու տեղն կավանան լավ ելույթ ունենան։ Մենք աշխատենք մաքսիմում շատ օգտակար օգտագործենք մեր ֆուտբոլիստներին, քանի որ մենք էլ այսօր մի քանի ֆուտբոլիստի հանգստի հնարավորություն ենք տվել, ռոտացիաներ կլինեն, բայց ինչ որ կարևորենք, մեկը մյուսից չեմ կարծում, որովհետև յուրաքանչյուր ֆուտբոլիստի, եթե մեր հասնենք, երկուսն էլ ուզում են, թե գավաթը, թե չեմպիոնություն, դա գտնում խրախուսում եմ մետ, ցանկությունը, դա համար դժվարդ է, յուրաքանչյուր խաղի կմտնանք, չեմ կարծում ինչ-որ բարդություններ է 3-որ մեկ, մենակ բարդությունը մեկ-մեկ լինում այն, որ 3-որ առաջ խաղում ես նույն թիմի առաջնություն, 3-որ հետո գավաթս խաղում, 3-որ առաջ խաղում ես, հետո 3-որ հետո գավաթս խաղում, դա մի քիչ բարդ է, այս դա մեր խնդիրն է։ Իսկ հավաքականի ճամբարից վերադարձած ֆուտբոլիստների ընդհանուր վիճակը ո՞նց կգնահատեք։ Լավ, մնացվածքների։ Չէ, փառք ասում, մենք նկատեցինք Արամ Հայրապետյանը մեկ հանդիպում անցկացրեց, Ռումյան անցկացրեց մեկ հանդիպում լրիվ, երկրորդ հանդիպում 72 րոպե հավատաշտում, նորմալ վիճակում, որտեղ իրենց ֆունկցիոնալ վիճակը գտնում շատ լավ, որտեղ շատ լավ նախապատրաստական շրջան ենք ասում։ Իմ կարծիքով այդ նորմալ ֆուտբոլիստի համար, ինքը պետք է պատրաստ լինի։ Հիմա այսօր ովքեր չեն մասնակցել, հանգստանալու հնարավորություն եք տվել։ Այո, մի քիչ թեթև կային վնասվածքներ, ավելի շատ իմ համար կարևորը, որ ֆուտբոլիստը ոչ թե կիսապռատ, այսինքն ինչ-որ ներարկումներով խաղադաշնացնել, մենք դրա համար էլ ունենք բավական մեծ ֆուտբոլիստներ, ընդդեմ ռոտացիայի հնարավորություն, ուստի որոշեցինք ռիսկի չդիմենք, ավելի լավ մի խաղ լիարժեք անցկացնել, քան երկու հատ կիսապռատ։